16-20 երկրորդ մասի հատկանիշներով կան ձեր փաստալվածներ, կատարվում են հարցակրություններ, լրացուցիչ կտեղեկացնեմ։ Կան ձեր փաստալվածներ, կատարվում են հարցակրություններ, ավելի լրացուցիչ կտեղեկացնեմ։ Այս պահին այդքան ինֆորմացիա, մենք լրացուցիչ, ես այստեղ եմ ձեզ անընդհատ լրացուցիչ։ Այս պահի դեպքում կան այլ հոդվածներով մեղադրանքներ։ Լրացուցիչ կտեղեկացնեմ։ Չափաստներ են հարցակվում, նման տեղեկություն ունեմ։ Ամեն ինչ կատարվում է օրենքի տարին համահունչ։ Դա ձեզ վստահ է։ Ստեփանն ասել չի սպասեն այստեղ։ Ինչ Հարությունյանի ворքին բացեք թող։ Ասում են բռնություն է կիրառվել նրա նկատմամբ։ Ո՞վ է ասում։ Տեղեկություններ կան, ականատեսներ են։ Սխալ են ձեր տեղեկությունները։ Ինքը անչափահաս։ Ասում եմ, ամեն ինչ կատարվում է օրենքի տարին համախտանշ։ Պարոն Արյան, Օսիպյանը մտեցավ, ասել չի սպասեն, այսօր դուրս չեն գալ, մշտապես կարանալով այդ ուժերը նրանք։ 30-ից ոչ, սպասել չսպասելու ձեր խնդիրը, ձեր իրավունքն է, դուք գիտեք։ Լրացուցիչ, հետևեք մեր լրացուցանը, մենք անընդհատ լրացուցիչ ինֆորմացիա կտեղակայում։ Կոնկրետ երկու հոգի իմ կողքից են բերման ենթարկել, որևէ բան չեն արել։ Հիմա կարելի է ենթադրել, որ կալանավոր ուստի։ Բոլորի առարկը ներկապահին քննվում է։ Այսինքն երկու ժամից ամեն ինչ արվում է օրենքին։ Առավել ևս, եթե օրենքի շրջանակներում ամեն ինչ արվում, ուրեմն պետք է իրանք դուրս գան, հիմա ես ականատեսնում եմ, որ իրանք բան չեն արել։ Կարելի է ենթադրել, որ երկու ժամից դուրս են գալու կամ մեկ ժամից կամ հանգիստ եղել որևէ մեկի աննախադեպ։ Ես ասացի, այսինքն կարող եք ասել, քանի հոգի կա ներսում եւ քանիսն են ձեր փակալված այս պայմանը։ Թե՞ զուտ այս պայմանը։ Մենք թիվ բան ենք արել հրապարակել, այսինքն ես էլի կճշտեմ 37 հոգին, բայց ոնց որ երկու։ Կճշտեմ ձեզ կասեմ։